Ֆորտունա եթերում դուք դիտում եք մոլորակ-լրատվականի հավելված արգելի հեռուստադիտողներ, բարև ձեզ, այսօր ևս ներկայացնելու ենք Նորմետ բժշկական կենտրոնի ծառայությունները, բայց այսօր առաջարկում եմ մեր եթերին առավել ուշադիր լինեք, քանի որ Նորմետ բժշկական կենտրոնում իրականացվում է մի շատ կարևոր և դրական ակցիա, որի մասին պատրաստվում եմ խոսել Վանինե Սիմոնյանի հետ, ով հանդիսանում է Նորմետ բժշկական կենտրոնի ճառագայթաբան և սոնոգրաֆիստ, բարև ձեզ. Շնորհակալություն, որ այստեղ եք եւ միանգամից ուզում եմ անդրադառնանք ակցիային, որի մասին խոսում էի։ Ուրեմն Նորմետ բժշկական կենտրոնը կազմակերպել է հետաքրքիր ակցիա, որի շրջանակներում մարդիկ կարող են անցնել վահանաձև գեղձի հետազոտություն 60% զեղչով, այն է 1500 դրամով, որը բավականին հետաքրքիր առաջարկ է, կախված նրանից, որ հեշտությամբ կարելի է պարզել շատ շեղումներ և կառուցվածքային փոփոխություններ կապված վահանաձև գեղձի հետ, ընդամենը չնչին սիմվոլիկ գումարի շրջանակներում։ Շատ բարի, եւ մենք պարտադիր կխոսենք վահանաձև գեղձի մասին, ես պարզապես մեր հեռուստադիտողներին տեղեկացնեմ, որ 0322 411 64 և 055 42 22 01 հեռախոսահամարները հասանելի են և կարող եք հերթագրվել այս հեռախոսահամարների միջոցով և վահանաձև գեղձի մասին խոսենք, սա ինչ է և ինչքան կարևոր նշանակություն ունի մարդու համար գեղձը և նաև հետազոտությունը ինչ կտա։ Վահանաձև գեղձը լինելով բավականին փոքրիկ իր մասայով օրգան, շատ մեծ դեր է խաղում մեր օրգանիզմի համար, նրա ճիշտ կենսակերպի, ճիշտ գործունեության, մնացած բոլոր գեղձերի հետ շատ սերտ կապված է, և շատ օրգան համակարգեր ուղղակիորեն սերտ կապ ունեն վահանաձև գեղձի ֆունկցիայի հետ, այսինքն վահանաձև գեղձի շեղումների հետ կապված, կարող են տուժել սիրտանոթային համակարգը, կարող է տուժել ռեպրոդուկտիվ կանանց մոտ ռեպրոդուկտիվ ֆունկցիան և ինչու չէ նաև ճնշման խնդիրներ կարող են լինել կրծքագեղձի հետ, որ շատ ակտուալ է, պրոբլեմները շատ հաճախ կապված են վահանաձև գեղձի շեղումների հետ ֆունկցիոնալ, իսկ քանի որ մենք գտնվում ենք էնդեմիկ օջախում, ապրում ենք էնդեմիկ զոնայում, Հայաստանը որպես այդպիսին հանդիսանում է այդպիսի օջախ, դրա համար բնակչության զգալի տոկոսը ունի խնդիր վահանաձև գեղձի հետ կապված, այլ խնդիր է, թե որքանով են նրանք տեղյակ և որքանով, որովհետև շատ հաճախ լինում է այդպիսի դեպքեր, երբ ուղղակի փոքր շեղումները, որոնք կարելի է շատ շուտ շտկել, անտեսվում են, որովհետև մարդիկ չեն հետազոտվում, շուտ չեն կարողանում ախտորոշել այն, ինչ կատարվում է իրենց գեղձի հետ։ Եվ հետագայում արդեն բախվում են ավելի լուրջ պրոբլեմների հետ, այդ է պատճառը, որ ուղղակի ընդառաջ գնալով նաև գարնանային տոներին, Նորմետ ախտորոշիչ կենտրոնը փորձում է գեղեցիկ նվեր մատուցել բնակչությանը և կազմակերպել ակցիան։ Շատ բարի, և փաստորեն նշեցիք, որ գարնան տոներ, խոսքը նաև հավանաբար կանանց միամսյակի մասին է, արդյոք տղամարդիկ ևս ունեն հնարավորություն հետազոտվելու նույն պայմաններով։ Իհարկե, չենք առանձնացնում կանանց և տղամարդկանց, որտև պրոբլեմները ակտուալ են որքան կանանց, այնքան էլ տղամարդկանց համար, այդ իսկ պատճառով ես չնշեցի կանանց տոն, այլ ուղղակի գարնան հետ կապված կազմակերպվում է միջոցառումը։ Շատ բարի, և նշեցիք շեղումներ, այո, ինչ շեղումների մասին է խոսքը, ինչ կարող է լինել մարդու հետ, այսինքն ինչից պետք է հասկանանք, որ մենք ունենք խնդիր։ Սիմպտոմները բազմաթիվ են և շատ հաճախ այնպես է լինում, որ մարդ ինքը ուղղակի չի կարող կողմ, որտեղ այնքան ընդհանուր են այդ ախտանիշները, չի կարող կողմնորոշվել, այսինքն եթե կրթությունը չի բավարարում և
չունի գիտելիքներ համապատասխան, շատ հնարավոր է անտեսվեն, այսինքն տվյալ հիվանդները, որոնք կարող են լինել քնկոտ, ալարկոտ, նրանք կարող են արտահայտված քրտնարտադրություն ունենալ, կարող են գլխացավ ունենալ, կարող են ճնշման տատանումներ ունենալ, կարող են բազմաթիվ սիմպտոմներ նշել, որոնք թվում է, թե ցանկացածից մոտ օրվա ընթացքում կարող է հանդիպել և ուղակի անհետ անցնել, բայց իրականում սրանց մեծ խումբը ուղակիորեն կապված է վահանաձև գեղձի ֆունկցիայի խախտման հետ։ Ֆունկցիոնալ տեսակետից տարբեր են խախտումները։ Կառուցվածքային առումով խախտումները հիմնականում արտացոլվում են վահանաձև գեղձի վրա, իսկ նրա կառուցվածքային փոփոխությունները հետազոտվում է սոնոգրաֆիայի միջոցով։ Իհարկե, այս պահին մի քանի տարբեր հետազոտություններ կարելի է անել հենց սոնոգրաֆիայի շրջանակներում, հա, վահանաձև գեղձի, դա վահանաձև գեղձի սոնոգրաֆիկ չափումների միջոցով, վահանաձև գեղձի հիմա արդեն նոր և բավականին հետաքրքիր հետազոտության եղանակ կա, կոչվում է էլաստոգրաֆիա, սա շատ նոր մեթոդ է հետազոտման, երբ կարողանում են վահանաձև գեղձում հայտնաբերված, այսպես կոչված հյուսվածքային գերաճների, օջախների, հանգույցների հետ կապված, նրանց պնդության աստիճանով որոշել նաև կամ կողմնորոշվել ավելի ճիշտ, տվյալ գերաճը, տվյալ հանգույցը ունի չարորակացման տենդենց, թե ոչ, շատ հետաքրքիր մեթոդ է և նոր է ներդրվում, այսինքն նոր մեդում բավականին վաղուց է կիրառվում, բայց հիմա արդեն արկա է նաև Վանաձորում, որովհետև մեր կենտրոնում ունեցած գեր ժամանակակից տեխնիկան թույլ է տալիս նաև օգտվել այս մեթոդից հետազոտության։ Ինչպես նաև բազմաթիվ այլ հետազոտություններ, արդեն լաբորատոր հետազոտություններ, որոնց համալիր արդյունքում հանրանց ստացման արդեն կարելի է կողմնորոշվել և կոնսուլտացիա կարվի տեղում, անվճար կոնսուլտացիա բժիշկ թերապևտի կողմից, և մարդիկ, ովքեր ունեն խնդիր վահանաձև գեղձի հետ, նրանք արդեն խորհուրդ կտրվի տվյալ մարդկանց խոսել և կոնսուլտացիա անել արդեն կոնկրետ էնդոկրինոլոգի հետ, այսինքն մասնագետ, որը զբաղվում է գեղձերով, կոնկրետ վահանաձև գեղձի հետ նրանք են զբաղվում։ Շատ բաշնորակալություն և անհրադառնանք արդեն սոնոգրաֆիկ կաբինետին, ինչ առավելություններ ունի, այն ամենայնիվ գիտեմ, որ այսպես միջազգային փորձը, միջազգային տեխնիկապես հագեցվածությունը վերված է Վանաձոր, այստեղ լորեցիները կարող են օգտվել բարձրակ ծառայություններից, ընդհանրում ներկայացրեք կաբինետը։ Նորմետ բժշկական կենտրոնը արդեն 10 տարի է, որ գտնվում է, գործում է Վանաձորում, նա Լորեցու կողքին է, այսինքն մեր մարզում այնքան ժամանակ, որքան աշխատում է, բայց նաև հարևան մարզերից էլ պացիենտներ կան, որոնք գալիս են, հետազոտվում են, ստանում են անհրաժեշտ խորհուրդներ, որովհետև մասնագետներ, նեղ մասնագետներ մեզ մոտ հաճախում են նաև Երևանից յուրաքանչյուր շաբաթ օր։ Կաբինետները զինված են բավականին նոր գերժամանակակից տեխնիկայով, սոնոգրաֆիկ սարքերը ունեն բազմաֆունկցիոնալ են, նրանք ունեն մի քանի հաղորդիչներ, ընդ որում ասեմ, որ կատարվում է նաև պտղի հետազոտություն և մոր, ունենք 3 և 4 դե ժամանակակից հաղորդիչներ, որոնցով բավականին ինչպես ինֆորմատիվ, այնպես էլ նաև շատ հետաքրքիր է իրականացնել հետազոտությունը, որտև շատ պոզիտիվ էներգիայով են դուրս գալիս հղիները այդ կաբինետից, իրենք կարողանում են տեսնել իրենց բալիկներին մինչև ծնվելը։ Բավականին լուրջ և նոր սարքեր են, որոնք եզակի են
նաև Հայաստանի Հանրապետությունում։ Շատ բարի, հարգելի հեռուստադիտողներ, ես եւս մեկ անգամ հիշեցնում եմ 0322 411 64 եւ 055 42 22 01 եւ խնդրում եմ ակցիայի մասին նորից հիշեցնենք, գուցե կոչ, որից հետո կամփոփենք մեր եթերին, ինչ ունեք ավելացնել։ Ուղղակի կոչ եմ անում մեր բնակչությանը օգտվել այս հնարավորությունից, որովհետեւ բավականին լուրջ եւ լավ առաջարկ է արվում բնակչությանը հետազոտել Վանաձև գիրծը շատ սիմվոլիկ գումարի շրջանակներում, պարզել, հասկանալ, որտեվ կյանքի որակը փոխվում է, հա, այս պրոբլեմների հետ առաջ գալուն, հասկանալ, տեսնել, ինչ որ խնդիր կա, թե չկա, եւ եթե Աստված մի արած է, բայց խնդիրներ կան, լավ կլինի, որ դրանց լուծումը տրվի շուտ եւ խուսափել բարդություններից եւ լինել առողջ, ապրել գեղեցիկ, մանավանդ կանանց եմ կոչանում, որովհետեւ Վանաձև գեղձը ինքը պատասխանատու է նաեւ կնոջ գեղեցկության համար։ Շատ բարի, շնորհակալություն, հարգելի հեռուստադիտողներ, Նորմեդ բժշկականի կենտրոնում Վահանաձև գեղձի հետազոտությունը 60% զեղչով, հերթագրվելու համար 0322 411 64 եւ 055 42 22 01, հիշեցնեմ իմ զրուցակիցը Վանինե Սիմոնյանն էր, ով հանդիսանում է Նորմեդ բժշկական կենտրոնի ճառագայթաբան սոնոգրաֆիստ։ Այսքան այս թողարկման համար, մնացեք խաղաղությամբ, ցտեսություն։